Հարգելի հետևողներ, երրորդ նախագահը հակակոռուպցիոն դատարանում է։ Պարոն նախագահ, ձեզ երրորդ անգամ են այսպես հրավիրում դատարան, այս հրատապությունը ինչով եք պայմանավորում։ Չգիտեմ։ Ամեն դեպքում մեզ հայտնի են տվյալներ դատավորի վերաբերյալ, փաստորեն ստացվում է մարդուն թույլ չեն տալիս նույնիսկ այսպես սուգը սքալ։ Ցավակցում եմ, ուրիշ ինչ կարող եմ։ Հարգելի հետևողներ, մեր տեղեկություններով այսօր համենայն դեպս ընտանեկան ողբերգություն է տեղի ունեցել դատավորին առնչվող։ Ես այլ մանրամասներ չեմ ներկայացնի։